Նախ կուսակցության նախագահ Վարդան Ղուկասյանը հանդես է եկել կալանավայրից ուղերձով, որտեղ վերջինս բարկացած է և հորդորում է մարդկանց լինել խաղաղ և նման հարցերով չանհանգստացնել իրեն։ Վերջինս նշում է, որ արդեն զզվել է բոլոր հեռախոսազանգերից ու մարդկանց իրար, ինչպես ինքն է նշում, միս ուտելուց։ Ներկայացնում ենք առանց մեկնաբանության։ Բարև սիրելի բարեկամներ, բարև սիրելի հայրենակիցներ, հրատապ եթերով ես այսօր դուրս եմ գալիս եթեր և չշարաշարելով ձեր համբերությունը, ձեզ եմ ներկայացնում Վարդան Ղուկասյանի բացառիկ կոչը իր ժողովրդին։ Եւ այսպես Վարդան Ղուկասյան։ Ուրեմն հարգելի ժողովուրդ, ես արդեն զզվել եմ ամեն անգամ ձեզանից որևիցե մեկը զանգահարում է ինձ էստեղ բերդ, բերում ասում, գիտեք, եթե այս մարդը կա, ես չեմ գալու, այն մարդը կա, ես չեմ գալու, Գայանեն կա, ես չեմ գալու, Պողոսը կա, ես չեմ, բավական է ինձ նման հարցերով ներվայնացեք։ Իմ նյարդային համակարգը արդեն տեղի չի տալի, գործ ունեք անելու, ուզում եք օգնեք Վարդան Ղուկասյանի, մի մարդու նման եկեք, հավաքվեք, ձեր բողոք հայտարարեք։ Չկա Գայանե Մանուկյան, չկա Պողոս Պողոսյան, չկա Հարություն Հարությունյան, կա Վարդան Ղուկասյան, միմիայն Վարդան Ղուկասյան, միակ մարդը, որից վախենում է Հայաստանի կառավարությունը։ Բավական է ամեն մեկդ ամեն օր զանգահարեք ինձ և տաք Գայանե Մանուկյան, Պողոս Պողոսյան, նրան էլ թաղեմ, նրան էլ թաղեմ, գործ ունեք անելու, երեք արեք, չէ, գնացեք ձեր տները, թուքը կհանենաք ձերանիցի, համի մերանիցի։ Հերիք եղավ բոլորով իրար մի սուտեք, հերիք է։ Վերջացավ։ Եւ այսպես, այո, պարոն Ղուկասյան, գործ ունենք անելու ու կանենք։ Ես հիմա դիմում եմ այն արդար բլոգերներին, ովքեր ջանք ու եռանդ չեն խնայել այս պայքարի մեջ, բայց ցավոք սրտի ինչ որ մարդիկ պիտակավորել են այդ մարդկանց աշխատանքը, առաջացնելով ինչ որ չափով հիասթափություն։ Հարգելի բլոգերներ, այդ մարդիկ, ովքեր պիտակավորել են ձեր աշխատանքը, դա չի ներկայացնում Վարդան Ղուկասյանի պաշտոնական տեսակետը։ Շարունակեք ձեր պայքարը։ Այն մարդիկ, ովքեր պիտակավորել են, թարգը տվեք, ինչպես դուք լսեցիք հենց Վարդան Ղուկասյանից, եկեք միացեք մեզ եւ պայքարեք հանուն արդարության եւ հանուն Հայաստանի Հանրապետության, հանուն Հայաստանի անկախության, որտեւ առանց արդարություն մենք երկար չենք կարող պահել Հայաստանի անկախությունը։ Այսպես եղել է հազարամյակներով, պակասել է միշտ մեր մեջ այդ արդարությունը եւ մենք միշտ կորցրել ենք մեր պետականությունը։ Հարգելի ժողովուրդ, կոչ եմ անում բոլորիդ, այսօր ժամը 12-ին գնալ Ամերիկայի դեսպանատները, ամեն մեկը ձեր երկրում, Հայաստանի հյուպատոսություն էլ, պահանջելով Հայաստանի հյուպատոսությունից անմիջապես, անհապաղ դադարեցնել անարդար գործողությունները Վարդան Ղուկասյանի հանդեպ, իսկ Ամերիկայի դեսպանատներից պահանջելով արդար դատավարություն։ Մենք չենք պահանջում Ամերիկայի դեսպանատնից Վարդան Ղուկասյանի անհապաղ ազատ արձակում։ Մենք ճնշում չենք գործադրում։ Մենք պահանջում ենք արդար դատավարություն։ Արդար։ Այն մարդիկ, ովքեր այս կամ այն հանգամանքով չեն կարողանա ներկա լինել դեսպանատներում կամ հյուպատոսության դիմացը, ժողովուրդ ջան, ես ձեզ համար անցյալ վիդեոյին էլ ցույց տվեցի, այս անգամ էլ ցույց կտամ, կթողնեմ այս նամակը, որով դուք կարող եք դիմել Ամերիկայի պաշտոնյաներին, Միացյալ Նահանգների պաշտոնյաներին։ Ես ձեզ կամաց կիջնեմ, ժողովուրդ ջան, որ կարողանաք ծանոթանալ նորից բովանդակությանը, եթե ուզում եք կարող եք խմբագրել, եթե ուզում եք կարող եք ավելացնել ձեր անունը։ Ես այս նամակը նաև կթողնեմ այս վիդեոյի դեսկրիպցիոնում, հա, այդ բաժնում, ժողովուրդ ջան, ու եթե ուզենաք կոպի անեք, կարող եք կոպի անել եւ ուղարկել Ամերիկայի Միացյալ Նահանգների պաշտոնյաներին, պահանջելով արդար դատավարություն։ Ես ուզում եմ հիշեցնել, որ ես այս մարդու կամ մույս մարդու կամ այս կուսակցության թիմակիցը չեմ։ Ես պայքարում եմ հանուն արդարության, ժողովուրդ ջան։ Միացեք պայքարի հանուն մեր երկրի։ Կիսվեք այս վիդեոն բոլորի հետ, ժողովուրդ ջան, ինչքան շատ մարդ լինա, կիսվեք ձեր իմացած բլոգերների հետ, ում խոսքը որ պիտակավորվել է, որ իրանք էլ տեսնեն, որ այդ պիտակավորումները չեն ներկայացնում Վարդան Ղուկասյանի պաշտոնական տեսակետը, կա միայն Վարդան Ղուկասյան։ Չկա այս, չկա այն։ Իսկ պիտակավորներ կպցնողներին եւս մեկ անգամ կոչով կդիմեմ. եկեք միացեք արդար պայքարին։ Վարդան Ղուկասյանը դուրս կգա, բոլորիս պատասխանը կտա։ Իմը իմ պատասխանը կտա, քոնը քո պատասխանը կտա, մյուսինը մյուսի պատասխանը կտա։ Այսօր այսքանը, ժողովուրդ ջան, չեք մոռանում կիսվել այս տեսանյութը բոլորի հետ, ինչքան շատ մարդ տենա, այնքան լավ։ Միշտ նոր հանդիպում։ Ցտեսություն։